Ոնց թե։ Լատիշական հեքիաթ։ Լինում է, չի լինում մի հարուստ մարդ։ Նա մի բատրակ է ունենում։ Էս հարուստ մարդը չի իմանում ոնց անի, որ բատրակին քիչ ուտեցնի ու շատ աշխատեցնի։ Նա աշխատում է բատրակի հետ միասին եւ նրան կերակրում է միայն այն ժամանակ, երբ ինքն է սովածանում։ Եվ հարուստը ուտում է միայն փափուկ հաց, չոր կողերը տալիս է աղքատի։ Բայց դե բատրակն էլ միամիտ չի լինում։ Որոշում է հարուստի հախից գալ։ Մի անգամ շատ աշխատելուց հետո հարուստն ասում է բատրակին. «Օй, ոնց որ սովածացել եմ»։ «Յա», զարմանում է բատրակը, «իսկ իմ հեչ պետքն էլ չի»։ «Ոնց թե», չի հասկանում հարուստը։ «Ես հացի կողերով կշտանում եմ։ Մինչև նրանք փորիս մեջ չեն փափկում, ես չեմ սովածանում»։ «Օ, լավ է, որ դա իմացա», մտածում է հարուստը։ «Հիմա կողերը ես կուտեմ, փափուկը կտամ իրեն ու ավելի շատ կկարողանամ աշխատել»։ Ու այդ օրվանից հարուստը հացի կողերն ինքն է ուտում, իսկ փափուկը տալիս է աղքատին։ Անցնում է մի որոշ ժամանակ։ Մի օր էլ շատ հոգնելուց հետո հարուստը ասում է. «Ոնց որ սովածացել եմ»։ «Յա», զարմանում է աղքատը, «իսկ իմ պետքն էլ չի»։ «Ոնց թե», չի հասկանում հարուստը։ «Իսկ ես փափուկով կշտանում եմ», պատասխանում է բատրակը։ «Հացի փափուկը կավի պես կպչում է աղիքներիս ու ես կուշտ եմ մնում»։ «Այ հիմա արդեն հասկացա», որոշում է հարուստը։ «Պետք է հացի կողերն ու փափուկը միասին ուտել։ Էդպես ավելի ուշ կսովածանանք»։ Ու այդ օրվանից հարուստը էլ չի աշխատում հացի վատ կտորը տալ բատրակին։